Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք պատմաբան Աշոտ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք հրավերն ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Հարությունյան, ուզում եմ այսօր միասին զրուցենք Արցախից։ Ինչ իրավիճակ է այժմ Արցախում, քանի որ փառուխում տեղի ունեցող վերջին դեպքերը փաստեցին մի շարք կարևոր իրադարձություններ, ինչպես խաղաղապահ ների մասնակցությամբ, այնպես էլ հայոց զորքի մասնակցությամբ, այ հիմա այնտեղ ինչպես է վիճակը։ Տեսեք, որպես կանոն ադրբեջանական կողմը, երբ որ ինչ որ բանակցություններ պետք է տեղի ունենան, ինքը բանակցությունների սկզբում միշտ փորձում է ինչ որ շահեկան դիրքում հայտնվել եւ ամեն անգամ ինքը դիմում է սադրիչ գործողությունների եւ փարուխի ու քարագլխի իրադարձությունները եւս խոսում են, որ Ադրբեջանը չի հրաժարվել այդ քաղաքականությունից եւ ընդհակառակ այն ավելի ընդգծված ձեւով ուզում է ընդգծել։ Ինչ է փաստորեն կատարվել, տեսեք, սկզբնական փուլում իրենք Խրամորդ գյուղի ուղությունում էին հայերեն լեզվով ընդ որում կատարվում էր բնակչությանը ահաբեկելու, ուրեմն քարոզարշավ, որի ժամանակ բնակիչներին առաջարկում էր թողնել Խրամորդը եւ հեռանալ, հակառակ դեպքում ամբողջ, ասենք, հետագա դեպքերի համար պատասխանատվությունը ադրբեջանական զորքերից կցվում էր։ Փարուխի իրադարձությունները մի քիչ այլ սցենարով է տեղի ունեցել, որտեղ այնտեղ մենք ունեինք որոշակի ինքնապաշտպանական ուժեր տեղադրված եւ ըստ իմ ունեցած տեղեկությունների ռուսական խաղապահները առաջարկել են հայկական եւ ադրբեջանական կողմին համամասնորեն տարածքներից հեռացնել զորքերը, որպեսզի իբրև լարվածությունը թուլանա եւ նրանց արանքում կանգնեն ռուսական խաղապահները։ Այս ընթացքում մեր կողմը, ինչպես գիտեք, որպես օրինապաշտ ժողովուրդ, մենք իսկույն մեր օրինապաշտությունը ցույց տալու համար փաստորեն կատարել ենք խաղապահների պահանջները եւ հայկական որոշակի այդ փոքրիկ խմբավորումը եղել այնտեղ դուրս է բերվել։ Դժբախտաբար մինչ ռուսական խաղապահները կզբաղեցնեին իրենց դիրքերը, այդտեղ հայտնվել են ադրբեջանական զավթիչների զորքերը, որոնք փոխանակ հետ գնային դեպի Ադրբեջան, փաստորեն էքսպանսիա են նույնիսկ սկսել Արցախի հանրապետության նկատմամբ, ու փարուխի այդ դիրքերից նաև բարձրացել են քարագլխի բարձունքներից մեկը, որը բավականին ռազմավարական նշանակություն ունեցող բարձունք է, եւ այդ բարձունքում փաստորեն մինչ այսօր էլ պահում են որոշակի զորախանակ։ Հետո գիտեք, որ բողոքի ակցիաներ տեղի ունեցան Արցախի հանրապետության կառավարությունը փաստորեն քայլեր ձեռնարկեց ռուս խաղապահներին իրենց պարտականություններին ուղղելու համար, եւ այս առումով փաստորեն մենք տեսանք, որ մի քիչ հուշացումով, բայց հետո էկրաններում հայտնվեցին կադրեր, որտեղ ցույց են տալիս, որ ռուսական զորքերը գտնվում են Փարուխ գյուղում։ Ասեմ, որ Փարուխ ընդհանեն ռուս խաղապահներն են մտել, այնտեղ հայ ազգաբնակչության վերադարձ տեղի չի ունեցել, որովհետև Փարուխի թիկունքում, ինչպես ասացի, բարձրության վրա գտնում են ադրբեջանական զավթիչների մի մեծ զորախանակ, այնտեղ տարբեր թվեր են ասում, 150-ից 250 հոգի, եւ հասկանալի է, որ դրանք սովորական զինվորական միավորում չեն, այլ հատուկ նշանակության զորամիավորում են, եւ մինչ այսօր մեր ունեցած տվյալների համաձայն դեռևս չեն համաձայնվում թողնել այդ բարձունքը եւ վերադառնալ ադրբեջանական կողմը։ Իհարկե, նրանց դեմը հիմա կանած են նաեւ հայկական ստորաբաժանումներ, աշխարհազորայինները
գնացել են, դիրքեր են ամրացրել փաստորեն ադրբեջանցիների դեմ հանդիման, որպեսզի նրանք հասկանան, որ հետագա առաջխաղացումը կարող է հանգեցնել զինված բախման։ Այս առումով գնահատելի է, որ փաստորեն Արցախի հանրապետության իշխանությունները ի վերջո Ադրբեջանի ուժի ցուցադրման քաղաքականությունը եւս հակադրում են ուժ ցուցադրելու քաղաքականություն, եւ սա պետք է ընդհանրապես դառնա հայ դիվանագիտության միակ եւ ճշգրիտ կոթեգրված ուղի։ Որտեվ թուրքը այն տեսակն է, որը միայն հասկանում է ուժային այդ տարբերակը։ Այս առումով փաստորեն այսօր միակ լարված օջախը փաստորեն ադրբեջանական այդ ձորքերի գտնվելու տեղն է քարագլխում։ Կոնկրետ ասենք, ես ինֆորմացիա եմ լսել, որ նաև գրավել են Խրամորդ գյուղի վերնամասում իշխող քարագլխի բարձունքի եկեղեցին, Սուրբ Աստվածածին եկեղեցին, բայց ճշտել այդ ինֆորմացիան ինձ այդպես էլ չհաջողվեց, ինչքանով է դա ճիշտ, ինչքանով է դա սխալ, բայց դե դատելով այն ուրեմն ֆիլմի կադրերից, որոնք YouTube-ում դրված են, դատելով այդ կադրերից ադրբեջանական զորքերը գտնում են նաև այդ բարձունքում, դեռ ավելին, ոնց որ թե այնտեղ նաև աշխատում է ճանապարհ հարթեցնող տեխնիկա, ըստ երևույթին դա անում են տեխնիկա մոտեցնելու համար։ Զարմանալի է, որ ռուսական խաղապահների ներկայությամբ ադրբեջանցիները իրենց նման լկտիություն են թույլ տալիս, եւ սա նորից ընդգծում է հայկական գործոնի ցուցադրման անհրաժեշտությունը, որ բոլոր դեպքերում ադրբեջանցիները հասկանան, որ Արցախի հանրապետության բնակչությունը իր ողջ հույսը չի դրել ռուս խաղապահների վրա, եւ առավելևս այլ դեպքերից հետո ընդհանրապես չպիտի հույսը դնի, եւ այլևս իզուր են այն ասեկոսությունները, այն ադրբեջանական իշխանությունների այն պնդումները, որի փրթե Արցախի տարածքից պետք է դուրս հանվեն զինված կազմավորումները։ Եթե Արցախի տարածքից զինված կազմավորումների մասին խոսք է գնում, ապա դա միայն վերաբերում է ադրբեջանական զինված կազմավորումներին, որտեղ նրանք են, որ անօրեն ձևով այսօր գտնվում են ոչ միայն մեր թվարկած բարձունքներում, այլ անօրեն ձևով զավթել են Շուշիի ոչ տարածքը, գտնում են Հադրութի տարածքում, Մարտունից ինչ-որ հատվածներ, և ընդհանապես ադրբեջանական զավթիչները այսօրվա իրավիճակով գտնում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում, և եթե խոսք է գնում ինչ-որ անօրեն զինված կազմավորումների մասին, ապա դա միայն վերաբերում է իրենց։ Իրենք պետք է հետ քաշեն իրենց անօրեն զինված կազմավորումները Արցախի Հանրապետության սուվերեն տարածքից։ Պարոն Հարությունյան, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը, ադրբեջանական կողմը սկսեց հաջողության հասնել, այսպես ասած, հարավային մասից, այ ինչն էր պատճառը, որ այսօր կրկին սադրանքների է դիմում, հենց Ասկերանի շրջանում, հենց կոնկրետ Փարուխի շրջանում, ինչն է դրա պատճառը, կա հատուկ նպատակադրվածություն, ինչպես եք կարծում։ Տեսեք, եթե իրենց հաջողվի այս ուղղությամբ ճեղքում կատարել, ապա ստացվում է, որ այն մնացած տարածքն էլ իրենք կբաժանեն երկու մասի, փաստորեն Ասկերանի միջոցով, սեպ խրելով Մարտունի, Ստեփանակերտ, Մարտակերտ այդ հատվածների մեջ։ Սա նորություն չէ, սա արդեն մի անգամ ռազմավարորեն իրենք 1918-20 թվականներին կիրառել են, այն ժամանակ դա իրենց հաջողվել է, չնայած Ասկերանում հայ ռազմիկների հերոսական դիմադրությանը, այնամենայնիվ այն ժամանակ ադրբեջանական բանակը կարողացավ ճեղքում անել, որտեղ այստեղ կենտրոնացել էր իր ողջ բանակի 80%։ Հիմա պայմանները մի քիչ այլ են, ադրբեջանցիները ըստ երևույթին գերագնահատում են իրենց ուժերը։ Սա գալիս է ինչից, սա գալիս է նրանից, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը հստակորեն չի խոսում ուժի դիրքից։
կարծեմ թե 1 տարին բավական է պարտվածի հոգեբանությունից դուրս գալու համար եւ 1 տարին բավական է որպեսի Հայաստանը շոկային վիճակից հանի նաեւ իր զինված ուժերը այս առումով չեմ կարծում թե այսօր Հայաստանը ուժ չունի Ադրբեջանի վրա ինքը ճնշում գործադրելու վերջին շրջանի նաեւ ռազմական բնույթի սպառազինությունների ցուցադրումը հայկական կողմից խոսում է այն մասին, որ մենք ունենք որոշակի զինատեսակներ, որոնք կարող են զսպող դեր խաղալ ադրբեջանական զավթիչների վրա ոչ միայն Արցախի հանրապետության տարածքում, այլև ուր պետք է։ Նույնիսկ եմ ասում, իհարկե ես չեմ ասում, թե սխալ է խաղաղության ձգտումը։ Այսօր նենշի, որ ամեն մեկը արյան ծարավ է և պատրաստում է նետվել արյան դաշտ, ոչ դա այդպես չէ։ Հայկական կողմը միշտ էլ խոսում է խաղաղության մասին, կարծես թե միջազգային հանրությունը դա ողջունում է, բայց եթե հայկական կողմը խաղաղություն է քարոզում և կոնկրետ քայլեր է ձեռնարկում միջազգային հանրությանը ցույց տալու համար, որ ինքը պատերազմի չի ձգտում, այն աստիճան, որ նույնիսկ այսօր ադրբեջանական զավթիչները արդեն գտնում են Հայաստանի բուն տարածքում, հա, էլի այս պայմաններում Հայաստանը բարի կամք ցուցադրելով աշխարհին չի գնում ռազմական արճակատման, բայց հասկանում եք, քաղաքակրթությունն էլ ունի որոշակի սահմաններ, բարի դրայացականությունն էլ ունի որոշակի սահմաններ, երբ որ արդեն քո հարևան երկիրը իրեն սկսում է լկտիաբար պահել, ապա այստեղ ազգային շահի սահմանները, այո, գոյություն ունի պետական շահեր, գոյություն են պետական սահմաններ, ի վերջո գոյություն են հայ ժողովրդի ազգային անվտանգության ապահովման խնդիրներ, որը պարտականություն է հայկական պետականության համար, եւ այս առումով Հայաստանի հանրապետության ճակատագիրը, քանի որ այսօր կոնկրետ որոշում է Արցախի հանրապետության տարածքում, որտեվ եթե այս վերջին պատառն էլ ադրբեջանցիները կուլ տուեցին, հաջորդ Զանգեզուրն են, այնց հետո Երևանը վերցնել արդեն մեկ գումարած երկու է լինելու, որտեվ լեռնային տարածքները զիջողը չի կարող կռվել հարթավայրային տարածքներում։ Պարոն Հարությունյան, լուրեր են շրջանառվում, որ Ստեփանակերտում եւ Արցախի այլ քաղաքներում, գյուղերում ստորագրահավաք է սկսվել կապված Ռուսաստանի Դաշնության կազմում ընդգրկվելու հետ կապված, սա որքանով է համապատասխանում իրականությանը, հենց առաջինը ձեզանից կուզենք ճշտել։ Ճիշտն ասած, ես էլ դրանց որպես լուրի մակարդակով գիտեմ, առայժմ իմ ընկերների միջոցով հեռախոսային զանգերով ես փորձել եմ ճշտել, դրական պատասխան չկա, բայց ժխտական պատասխան էլ չկա, իսկ գիտեք, Facebook-յան էջերում տարաբնույթ նման ինֆորմացիաներ տվվում են և արդեն դժվար է անգամ ասել ճիշտ է, թե սխալ է։ Խոսքը վերաբերում է երևույթին, երևի վերաբերմունքը, այդ դեպքում ես ձեզ ասեմ, որ եթե Հայաստանի Հանրապետության այսօրվա կառավարությունը փաստացի չի պաշտպանում Արցախի Հանրապետության անվտանգությունը, այսպես ասենք, և բանակցային կողմում հստակորեն չի դնում այն պահանջը, որ ադրբեջանցիները մինչև իրենց զորքերը չհեռացնեն Արցախի Հանրապետության Հադրութ և Շուշի շրջաններից, ապա բանակցությունների մասին խոսել անհնարին է, այսինքն ինչ-որ 5 կետեր է Ադրբեջանը ներկայացնում, հա, այդ 5 կետերի մերոնք պիտի դնեին, ոչ թե ինչ-որ ուղումներ մտցնեին, այլ կոշտ դիրքով պետք է հասկացնեին, որ դու գտնում ես սուվերեն պետության տարածքում և պետք է քո զորքերը հանես այդ տարածքից, որից հետո կլինեն բանակցությունները, այս ձև պետք է խոսել, և այսպիսի պայմաններում, երբ որ նման խոսակցություն չկա, չի կարելի բացառել, որ Արցախի բնակչության մեջ կարող է նման պրոպագանդա էլ տանել, որ
փրկության ուղին, ասենք Ռուսաստանի հետ միանալու մեջ։ Եվ այս առումով պարզապես պետք է իմանալ, արդյոք Ռուսաստանի Դաշնությունը պատրաստ է նման մի դեպքում ընդառաջել։ Սա ևս պետք է հստակ իմանալ, հետո ասենք բարձրացնել նման հարց կա, թե չկա։ Այս առումով նույնիսկ եմ ասում, բնակչության մեջ գնացող այս խոսակցությունները իմ կարծիքով ավելի շատ կոչված են բարոյական ազդեցություն գործելու Հայաստանի Հանրապետության կառավարության վրա, հասկացնելու, որ մի ստիպեք, որպեսի արցախահայությունը հուսահատության եզրին հասած արդեն օգնության համար դիմի յոռորդ պետության հովանավորչությանը։ Սա է մոտեցումը, և կարծում եմ, թե այդ ստորագրահավաքներ, եթե անգամ գնում են, դրանք ասացնելու միակ ուղին այն է, որպեսի Հայաստանի Հանրապետությունը դիմի ավելի վճռական քայլերի, Արցախի անկախության պաշտպանության, ինչպես նաև իր սուվերեն տարածքների պաշտպանության առումով։ Ըստ ձեզ, որոնք կարող են լինել այդ վճռական քայլերը, որն է ձեր տեսլականը այս պարագայում։ Ես քիչ առաջ շեշտադրում արեցի, որ առաջինը, եթե գնում ենք բանակցությունների, ապա պետք է դնել, որ ադրբեջանական ուժերը պետք է հեռանան Շուշի և Հադրութի շրջանից, անկախ նրանից, թե ռազմական գործողությունները ինչպես են ընթացել։ Ասել է, թե Հայաստանի Հանրապետությունը դե ֆակտո պետք է հայտարարի, որ դրանք հանդիսանում են Արցախի Հանրապետության տարածքներ, և չեն հանդիսանում ադրբեջանական հանրապետության ինչ-որ տարածք, այսինքն ռազմական ճանապարհով գրաված հողերը երբևէ չի կարելի ճանաչել ինչ-որ պետության առաջընթաց, որտեղ տվյալ պարագայում դա կնշանակի, որ հաջորդ անգամ, եթե Հայաստանի կամ Արցախի հանրապետության զորքերը առաջ խաղան, օրինակ հասնեն Բաքվի տակ, ապա մենք ասենք, դե գիտեք, Բաքուն էլ ա մերը, սա իհարկե զավթիչի ագրեսորի կերպարը, որը ցուցաբերում է Իլհամ Ալիևը։ Իմ կարծիքով, նույնիսկ եմ ասում, այսօր եթե ժամանակ շահելու ինչ-որ բաներ է վարվում, ապա դրանք ևս պետք է մտածել, ինչպես պետք է վարել, որտեվ ամեն մի լուր էլեկտրականացնում է իրավիճակը, և հետո մենք պետք է հասկանանք, որ եթե մեզ թվում է, թե ժամանակ կա, ապա ժամանակ չկա։ Թուրքերը, ադրբեջանցին երբեք մեզ ժամանակ չեն տալու շինչելու համար, մենք պետք է դիմենք արագացված քայլերի, ոչ թե ասենք պաշտոնյաների ինչ-որ արտոնություններ շնորհելով, պաշտոնյաներին, չգիտեմ, պարգևավճարներ տալով, այլ կոնկրետ աշխատանք պետք է դարվի բանակի ուղղությամբ, և բանակը պետք է դառնա գերժամանակակից զինատեսակներով ու գերժամանակակից տեխնոլոգիաներով զինված բանակ, որի հետ հաշվի նստեն կողքի պետությունները։ Ես չեմ ասում, թե մենք սկսենք ինչ-որ տարածքներ գրավել, այլ կողքի պետությունները հասկանան, որ իրենց ցանկացած հարձակում Հայաստանի կամ Արցախի վրա դա առնվազն իրենց ատամները ջարդելու վտանգի տակ պետք է այդ բանը կատարեն։ Պարոն Հարությունյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում էինք Շուշեցի պատմաբան Աշոտ Հարությունյանի հետ։ Կհանդիպենք։